Ողջույն, ես Դավիթն եմ, Վահագնի որդին։ 1944 թվականին Ամերիկայի մի խումբ ուսանողներ Միսուրի նահանգից որոշեցին առաջադրել Taft անունով շանը նախագահի թեկնածու որպես ի նշան բողոքի այդ պահին Ամերիկայում գործող քաղաքական համակարգի։ Նրանք նույնիսկ ստեղծեցին կարգախոս, ավելի լավ է շուն նախագահ, քան քաղաքական գայլեր։ Թեև նրանց առաջադրումը իհարկե չընդունվեց ընտրական հանձնաժողովի կողմից, բայց պատմությունը լայն արձագան գտավ մամուլում և դարձավ քաղաքական երգիծանքի վառ օրինակ։ Բայց եթե 1904-ին աշխարհը կանգնած չէր միջուկային պատերազմի սպառնալիքի առաջ ու կարելի էր մի լավ ծիծաղել այս պատմության վրա, ապա հիմա ամեն ինչ փոխվել է։ ԱՄՆ-ում նախագահի ընտրություններից է կախված, թե ինչպես է բառացիորեն շարժվելու աշխարհը մոտակա 4 տարվա ընթացքում։ Արդյոք մենք նորից ականատեսնենք լինելու Թրամփի խելքից դուրս քաղաքականությանը, թե դեմոկրատների աշխարհի տարբեր ծայրերում Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունը տարածելու ռազմավարությանը, ինչպես իրանից 4 տարի առաջ էր եւ ընթացքում։ Սակայն մինչեւ չհասկանանք, թե ինչպես են Ամերիկայում կազմակերպված նախագահական ընտրությունները, դժվար թե կարողանանք եզրահանգումներ անել, գոնե թե ճշգրիտ։ Դրա համար այս եթերում առաջարկում եմ դիտել, ինչ է կատարվում փակ դռների հետևում, երբ անհավատարիմ ընտրիչները դավաճանում են իրենց նահանգի ընտրողների կամքը, եւ ինչու նրանցից ոմանք պատրաստ են անգամ քրեական պատասխանատվության ենթարկել հանուն իրենց խղճի։ Ինչպես է պատահել, որ ամերիկյան պատմության մեջ 4 անգամ նախագահ է դարձել ոչ թե ժողովրդի մեծամասնության ընտրյալը, այլ պարտվողը, արդյոք 2024-ին կտեսնենք 5-րդ նման դեպքը։ Սուպեր 3-7-ի, ինչու է մեկ օրվա ընթացքում վճռվում թեկնածուների ճակատագիրը և ովքեր են այս քաղաքական մեծ խաղի իրական տիկնիկավարները։ 6 նահանգ, որոնք կորոշեն աշխարհի ամենահզոր երկրի ղեկավարի ճակատագիրը, ինչու են հենց Արիզոնան, Ջորջիան, Միչիգանը, Նևադան, Պենսիլվանիան և Վիսկոնսինը դարձել 2004 թվականի նախագահական ընտրությունների գլխավոր քաղաքական ռազմադաշտը։ Իսկ ինչ կլինի, եթե ոչ մի թեկնածու չհաղթի։ Բացահայտում ենք ամերիկյան ընտրական համակարգի ամենագաղտնի սցենարները, որոնք վերջին անգամ գործի են դրվել գրեթե 200 տարի առաջ։ Ամերիկյան նախագահական ընտրությունները համաշխարհային քաղաքականության ամենադրամատիկ թատերաբեմերից մեկն է, բարեկամներ։ Այս հսկայական քաղաքական դրաման սկսվում է ընտրություններից շատ ավելի առաջ և կարող է հանգեցնել շատ անսպասելի զարգացումների այդ ամբողջ ընթացքում, և որոնք կարող են ազդել, ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներից հազարավոր կիլոմետրեր հեռու գտնվող, Ամերիկայի հետ խոշոր հաշվով աղերս չունեցող բազմաթիվ երկրների և ժողովուրդների վրա։ Ինչ եմ առաջարկում, եկեք մանրամասն դիտարկենք այս բարդ համակարգը ընտրական, սկսած առաջին քայլերից մինչև վերջնական հաղթանակը։ Եվ առաջին մասում կխոսենք նախագահական ցանկությունների մասին, կամ մարդկանց, ովքեր նախագահ դառնալու ցանկություն են հայտնել։ Նախագահական պայքարն ամենում իրականում սկսվում է ընտրություններից գրեթե 2 տարի առաջ։ Սա քաղաքական մարաթոնի առաջին քայլն է, երբ հավակնոտ թեկնածուները պետք է գրանցվեն դաշնային ընտրական հանձնաժողովում։ Ընտրություններից նախորդ տարվա գարնանը թեկնածուները պաշտոնապես հայտարում են իրենց մտադրությունների մասին։ Սա այն ժամանակն է, երբ սկսվում են առաջին հեռուստաբանավեճերը, հա, որոնց մենք ականատես եղանք Դոնալդ Թրամփի և Բայդենի պարագայում, հետո նաև Քամալա Հարիսի։ Հետո նաև տեղի ունենում հանրային ելույթներ ու քաղաքական ծրագրերի ներկայացում, ամեն կուսակցությունը իր հերթին, ամեն թեկնածուն իր հերթին։ Դրանց հաջորդում են պրայմերիներն ու կոկուսները։ Այս երկու գործընթացները առաջին հայացքից իրար շատ նման են իրականում, բայց տարբեր իմաստներ ունեն, ու մինչև պատմեմ, թե ինչ է նշանակում կոկուս, այո, այդպիսի բարկա, խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել, սեղմել հավանելու կոճակը, քանի որ դա ձեզնից խլում է միակն հարթ ընդամենը, և կիսվել այս թողարկում նաև սոցիալական հարթակներում, կիսվելով նրանց հետ, որոնք հետաքրքրված են ընթացակարգով։ Իհարկե, մեկնաբանություններում գրեք նաև, ում թեկնածությունն է ձեզ համար ավելի նախընտրելի, Թրամփի թե Հարիսի։ Հիմա թե ինչ է այդքան լսված, բայց քիչ հասկանալի primary-ին կամ primaries-ը։ Գնանք առաջ։ Primary-ին անց է կացվում ընտրական տարվա հունվարից մինչև հունիս ամիսներ։ Սա գաղտնիք վերարկություն է, որի ժամանակ բոլոր գրանցված ընտրողները, կուսակցական, փակ կամ բաց, ասել է, շատ տարբեր, իրենց քվեարկությամբ իրենց նախապատվությունն են տալիս թեկնածուներին որևէ մեկին, որոնք առաջադրվել են երկու կուսակցությունների ներսում առանձին-առանձին, այսինքն քվեարկություն կուսակցության ներսում նախագահի ընդհանուր թեկնածու առաջադրելու համար։ Հիմա կոկուսին։ Կոկուսները ևս թեկնածուներ ընտրելու մասին են, սակայն արդեն տեղական մակարդակում, հա, տեղական հանդիպումների ժամանակ, շրջանային, տարածքային կամ ընտրատարածքային մակարդակներում։ Այսինքն, համեմատ primary-ների, կոկուսների ժամանակ քվեարկություններին արդեն մասնակցում են կուսակցականները տեղերում,
ոչ թե կենտրոնում, հա, գլխամասերում։ Մասնակիցները բաժանվում են խմբերի ըստ տեխնացուների եւ կուսակցության կողմից առաջադրված ներքին տեխնացուները, յուրաքանչյուր տեխնացուի խմբերը առանձին խմբերով են բաժանվում եւ սկսում են միմյանց համոզել, ինչու իրենց տեխնացուն պիտի դառնա նախագահի տեխնացու։ Ասենք, դեմոկրատներից եթե հանդես գային Օբաման ու Հիլարի Քլինթոնը, նրանց խմբերը բաժանվելու էին երկու մասի ու երկուսը իրար խմբերի համոզելու էին մեկը մյուսին, թե ում տեխնացուն է ավելի լավը։ Որ մեկի խումբը արդյունքում ավելի մեծ ստացվեց, այսինքն ավելի մեծ խումբ դարձավ, նա էլ առաջադրվում է նախագահի տեխնացու կուսակցության անունից։ Այսինքն, մինչև դեմոկրատներն ու հանրապետականները առաջադրեն իրենց հիմնական տեխնացուներին երկրի նախագահի պաշտոնի համար, նախ հենց կուսակցությունների ներսում են անցկացվում, այսպես ասենք, փոքր ընտրություններ այդ տեխնացուներին ներքին լսարանի շրջանակներում ընտրելու համար։ Իսկ այս ներքին ընտրությունների գագաթնակետը սուպեր երեքշաբթին է, որոշիչ օրը։ Սա այն օրն է, երբ մի քանի նահանգ միաժամանակ անց է կացնում իր նախընտրական ընտրությունը կուսակցության ներսում, ու մեծամասամբ հենց այս օրն է վերջնականապես պարզվում, թե ով է դեմոկրատներից գնալու նախագահական պայքարին, իսկ ով հանրապետականներից պիտի դառնա տեխնացու։ Սրան հաջորդում են արդեն ազգային համագումարները, որոնք նման են կուսակցական մեծ շոուների, եւ դուք բազմաթիվ այդպիսի կադրեր եք տեսել ձեր էկրաններին այս ընթացքում։ Հուլիսից մինչև սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում տեղի են ունենում կուսակցությունների ազգային համագումարները, ինչպես ես արդեն նշեցի, մեծ հավաքներ։ Այստեղ հավաքվում են պատվիրակները պաշտոնապես առաջադրելու կուսակցության տեխնացուին, այսինքն արդեն գիտեն, բերել են ներկայացնելու։ Այս մեծ հավաքներին մասնակցում են կուսակցությունների որոշումներ կայացնողները, շարքային անդամները, ինչպես մեզանում ընդունված է վարչության անդամները եւս։ ԿՊՆԼ-ը, չէ, վարչության կազմով որոշումներ կայացնում ամենակարևորն է։ Նույնն էլ այստեղ է, բայց թվերը շատ տարբեր են, օրինակ ԿՊ-ի մոտ եւ հանրապետականների մոտ, հա, Ամերիկայում։ Հանրապետական կուսակցությունում երկրի նախագահի պաշտոնում առաջադրվելու համար տեխնացուին պետք է բաժին հասնի 1237 պատվիրակի ձայն, իսկ դեմոկրատները տեխնացու առաջադրելու համար 2383 պատվիրակ պիտի կողմ քվեարկի, որպեսզի այդ տեխնացուն առաջադրվի։ Հիմա համարենք, որ արդեն ընտրել ենք տեխնացուներին, սրանից հետո գալիս ենք քվեարկության ամենաբարդ փուլին, տեխնացուները կան, գնում ենք ընտրիչների ինստիտուտ։ Նախ բացատրեմ, թե ինչու Ամերիկայում չեն ընտրում ուղիղ ինչպես Հայաստանում։ Ամեն ինչ գրեթե 300-ամյա պատմություն ունի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնադիր հայրերը ընտրիչների համակարգը ձևավորել են հաշվի առնելով իրենց ժամանակների իրողություններ ու բարդությունները։ Հիմա ասացնեմ, այն ժամանակ չկային այնպիսի տեխնոլոգիաներ, ինչպիսիք հիմա բարձր։ Եթե ընտրությունները տեղի ունենային ուղիղ, ապա նախագահի ընտրությունը կարող էր տևել 1 ամիս եւ ավել։ Մինչև բոլորը կգնային կքվեարկեին, հետո այդ քվեները կհաշվարկվեին, ապա երկրի ամբողջ տարածքից այդ քվեարտուփերը կամ քվեները կենտրոն կբերվեին ընդհանուր հաշվարկանելու համար, տևական ժամանակ կխլեր։ Դեռ մեծ հարց էր, արդյոք այդ բոլոր քվերներն էլ նորմալ տեղ կհասնեին, որպեսզի մայրաքաղաքում կամ կենտրոնում հաշվարկվեին, որտեղ վտանգները այն ժամանակ ավելի շատ էին, քան մեր օրերում։ Հետևապես, Ամերիկայի հիմնադիր հայրերը որոշեցին գնալ ավելի պարզ ճանապարով, ստեղծեցին տեղերում, նահանգներում ընտրիչների ինստիտուտը, որպեսզի ամեն նահանգում լինեն կոնկրետ թվով մարդիկ, որոնք կկարողանան գալ մայրաքաղաք, իրենց հետ բերելով իրենց նահանգների կամ քաղաքների ընտրողների ընդհանուր ձայները, ու իրենց փոխարեն քվեարկեն կենտրոն։ Այսինքն, ընտրությունների շատ առաջ, երբ արդեն տեխնացուները պարզ կլինեին, մարդիկ նախապես կքվեարկեին ու կպատվիրակեին իրենց ընտրիչներին իրենց քվեն հասցնել կենտրոն, մայրաքաղաք։ Այդպես ավելի արագ է, ավելի անվտանգ, ավելի արդյունավետ։ Այն ժամանակ գոնե թե, բայց ժամանակները փոխվել են, տեխնոլոգիաները եւս, սակայն Ամերիկան իր ավանդույթներից չի հրաժարվում ու հիմա էլ չի ցանկանում փոխել հիմնադիր հայրերի ստեղծած մեխանիզմը, թեպետ ավելի հեշտ մեխանիզմներ կան։ Թեպետ այս համակարգը շատերի մոտ նաեւ կասկածներ է առաջացնում, քանի որ միշտ չէ, որ ընտրիչները քվեարկում են այնպես, ինչպես իրենց պատվիրակել են իրենց քաղաքացիները նահանգներում եւ քաղաքներում։ Սրա մասին մի քիչ ավելի ուշ, բայց Ամերիկան խորն ավանդույթների երկիր է, ու այնտեղ ոչինչ փոխել հենց այնպես չես կարող։ Հիմա պատկերացրիք, չէ՞, համարենք դուք պատվիրակում եք ձեր թաղապետին գնալ ու ընտրել այս կամ այն կուսակցությանը։ Ինքն էլ գնում է կառավարության շենք, օրինակ Երևանի կենտրոն, ու պայմանական ընտրում է ԿՊ-ին, ՀՀԿ-ին կամ Հայաստան Դաշինքին, քանի որ բոլոր ավանդույթները կամ մասիվ ցիները
պայմանական քվեարկել են այս հուսակցություններից մեկի օգնին։ Հիմա թե քանիսն են այդ ընտրիչները։ Մանրամասն ընտրիչների քոլեջը բաղկացած է 538 անդամից։ Նախագահ դառնալու համար տեխնացում պետք է ստանա առնվազն 270 ընտրիչի ձայն, սակայն բոլոր նահանգները չեն, որոնք ունեն հավասար ընտրիչների թիվ։ Օրինակ, Կալիֆոռնիան ունի 54 ընտրիչ, քանի որ բնակչությամբ ամենախոշոր նահանգն է եւ ամենաշատ հարկեր վճարող, սա եւս հաշվարկում է այդ բարձր հաշվարկի մեխանիզմը։ Տեքսասը ունի 40 ընտրիչ։ Բնակչության, հարստության ու այլ թվերով փոքր նահանգներ, ասենք Վայոմինգը, Ալյասկան, Հյուսիսային Դակոտան, յուրաքանչյուր ունեն 3-ական ընտրիչ, թեպետ Ալյասկայի մեծությունը պատկերացրեցիք, չէ՞։ Իդեպ Վաշինգտոնն էլ, խոսքը DC-ի մասին, այսինքն մայրաքաղաքի եւ նահանգի, եւս ունի 3 ընտրիչ, եւ մայրաքաղաք լինելը դեռ որևէ առավելություն Վաշինգտոնին չի տալիս։ Պատկերացրեք, Գավառը ունենար ավելի շատ ձայներ համապետական ընտրություններում, քան Երևանը։ Թվում է, թե ամեն ինչ պարզ է։ Ում պատվիրակել են ընտրել մարդիկ, ընտրիչները գնում ու ընտրում են այդ մարդում, ընտրվածն էլ դառնում է նախագահ։ Բայց իրականում այդպես չէ, բարեկամներ։ Դու կարող ես Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունների արդյունքներով ունենալ ավելի շատ քաղաքացիների ձայներ, բայց պարտվես ընտրիչների թվով, մարդկանց, ովքեր գնացել են անհատապես ընտրել են իրենց նահանգների ու քաղաքների համար։ Օրինակ, ամերիկյան պատմությունը հարուստ է դեպքերով, երբ ժողովրդական քվեարկությունը հաղթել են այն մարդիկ, ովքեր քաղաքացիների ձայներով ավելի քիչ քվե են տալել։ Օրինակ 2016 թվականին Դոնալդ Թրամփի եւ Հիլարի Քլինտոնի ընտրությունների ժամանակ Քլինտոնը ստացել էր 2,864,903 քվեով ավել, քան Դոնալդ Թրամփը, սակայն Թրամփը հաղթեց 304 ընտրիչների ձայներով, այսինքն ընտրիչները ավելի շատ էին քվեարկել, քան մարդիկ։ 2000 թվականին Ջորջ Բուշ կրտսերը Ալ Գորին հաղթեց նույնպիսի իրավիճակում, 540,000 ձայն ավել էր Ալբերտ Գորը տարել, բայց ընտրիչներից 271 հոգի իրեն ձայնը տվեցին Ջորջ Բուշին եւ նա դարձավ նախագահ։ Ընդամենը 1 ձայն էր առավելությամբ, հա, 271 ձայն։ Որպես կանոն Ամերիկայի Միացյալ Նահանգների նահանգների մեծամասնությունում արդեն նախապես հայտնի է, թե որ տեխնացուին են մարդիկ ավելի շատ քվեարկելու։ Նահանգներն անգամ բաժանումներ ունեն՝ կարմիր ու կապույտ գույներով նահանգներ, հա, ավելի շատ հանրապետականներ ընտրողներ եւ ավելի շատ դեմոկրատներ ընտրողներ։ Դրանք ավանդաբար պաշտպանում են կամ հանրապետականներին, կամ դեմոկրատներին, այսինքն այստեղ նորություններ չեն լինում ընտրությունից ընտրություն, սակայն կա քաղաքական մարտադաշտի վերածվող տատանվող կամ ճոճվող նահանգների ֆենոմենը, որտեղ մարդիկ չունեն հստակ մոտեցումներ։ Մի ընտրության ժամանակ այդ նահանգները կարող են քվեարկել մեկին, իսկ հաջորդ ընտրության ժամանակ մյուսին։ Այդ նահանգներն են Արիզոնան, Ջորջիան, Միչիգանը, Նևադան, Փենսիլվանիան եւ Վիսկոնսինը։ Այս նահանգները ճոճող կամ ճոճումը կամ տատանումը կարող է կախված լինել նաեւ դավաճան ընտրիչներից, եթե նրանց կարելի այդպես անվանել։ Նրանց մասին մի քիչ ավելի մանրամասն։ Որոշ նահանգներում ընտրիչները կարող են տեսականորեն քվեարկել հենց իրենց նախընտրած տեխնատուի օգտին, հաշվի չառնելով իրենց բնակավայրերի բնակչության տված ձայների մեծամասնությունը։ Այսինքն, եթե Ավանում, Երևանի Ավանում հաղթեց ԲՀԿ-ն, պատկերացրեք, ընտրիչը գնում է կառավարություն ու իր քվեն տալիս է ԿՊ-ին։ Որքան էլ քաղաքացիները նեղսրտեն դրանից, սա եւս Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունների մշակույթի մի մաս է։ Այդպես լինում է։ Այո, գուցե անարդար է, ձեզ թվում է, թե ձեզ գցել են, բայց այդպես պատահում է։ Այդպես եւս կարելի է եղել 2016 թվականին։ Արձանագրվեց այդ ժամանակ 7 անհավատարի ընտրիչի դեպք, թեև դա չազդեց վերջնական արդյունքի վրա։ Իդեպ, որոշ նահանգներում նման ընտրիչները կարող են տուգանվել կամ անգամ ենթարկվել քրեական պատասխանատվությամբ, այնպես որ ընտրիչ լինելը Ամերիկայի ամենահեշտ գործերից չէ։ Կարծում եմ, տեղին կլինի այս համակարգի առավելություններն ու թերություններն էլ քննարկել, որպեսզի խնդիր չառաջանա խորքային հասկանալ պլյուսներն ու մինուսները։ Այս համակարգի դրական կողմն այն է, որ պահպանվում է փոքր նահանգների կարևորությունը, այսինքն եթե քո նահանգում քիչ բնակիչ կա, այն պակաս հարուստ է, քիչ հարկ է վճարում կենտրոնին, չի նշանակում, որ քո ձայնը
կարևոր չէ։ Երկրորդը, թեկնածուները ստիպված չեն ամբողջ երկրով մեկ քարոզարշավ իրականացնել, որպեսզի բոլորին համոզեն իրենց ընտրել, որտեղ դա կտևի մի ամբողջ տարի։ Վերահաշվարկների դեպքում դու չես հաշվարկում միլիոնավոր ձայներս, դեպքում այլ կենտրոնանում ես խնդրահարույց նահանգի վրա ու հաշվարկում ես մենակ այդ նահանգի ձայները։ Իսկ որոնք են բացասական կողմերը, նախ հնարավոր է ժողովրդական քվեարկության հաղթողը չդառնա նախագահ, սա անարդարության զգացողություն է։ Հաղթի ընտրիչների մեծամասնություն ստացած թեկնածուն ու այստեղ առաջանում է մյուս խնդիրը։ Ընտրողներին թվում է, թե իրենց ձայնը իրոք միևնույն է կապչուն և շատ դեպքերում ընտրություններին մասնակցում է ավելի քիչ թվով մարդ, քան Ամերիկայի Միացյալ Նահանգներում կցանկանային տեսնել։ Եվ վերջում, թվում է, թե բոլորից կարևորը դառնում են տատանվող նահանգները այս դեպքում, որոնց ուղղությամբ թեկնածուները ավելի շատ ուշադրություն են դարձնում և ջանք թափում, սա եւս անարդարության զգացողություն է առաջացնում։ Հետևաբար ոչինչ իդեալական չէ նաև այս սխեմայի մեջ։ Գուցե մի օր այն փոխվի, բայց ոչ հաստատ այսօր կամ վաղը։ Հիմա գնանք վերջին ինտրիգին։ Արդեն վաղը նոյեմբերի 5-ին կկայանա Ամերիկայի նախագահական ընտրությունը։ Սրանք կլինեն Ամերիկայի Միացյալ Նահանգների 60-րդ նախագահական ընտրությունները և կորոշեն 47-րդ նախագահին։ Այս ընտրությունները կլինեն առաջինը, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում կմրցեն կին թեկնածուն և նախկին նախագահը։ Ընթացիկ հարցումների համաձայն, որոնք հրապարակվեցին բառացիորեն նախորեին, Հարիսի և Թրամփի ձայների տարբերությունը մինիմալ է տարբերվում, բարեկամներ, շատ մոտ են։ Հարիսը պահպանել է փոքր առաջատարություն ազգային հարցումների միջին ցուցանիշներում հուլիսից ի վեր անցկացված հարցումների ժամանակ, բայց տեխնացուները գնում են, այսպես ասենք, քիթ քթի։ NBC News-ի 2024 թվականի վերջին նախընտրական հարցումը ցույց է տալիս աննախադեպ մի իրավիճակ. Կամալա Հարիսը և Դոնալդ Թրամփը ունեն հավասար աջակցություն գրանցված ընտրողների շրջանում՝ յուրաքանչյուրը 49%։ Մինչդեռ The New York Times-ի հարցումները մի քիչ տարբերվում են, այս պարբերականներ իր ամփոփիչ հարցումներով պնդում է, որ արդեն իսկ ընտրություն կատարածների ձայների հաշվարկներով Հարիսն ունի հստակ առավելություն, ստանալով ընտրիչներից 274-ի ձայնը ընդդեմ Թրամփի 230 ձայնի։ Որևէ մեկը միլիմետրի ճշգրտությամբ չի կարող պնդել, թե ով կհաղթի, թե պետք արդեն վանգաները կան։ Այս տվյալները ամեն դեպքում մոտավոր են։ Որոշ հարցումներով էլ Թրամփն է առաջատար, ու սա քաղաքականության մի մաս է, ամբողջ քարոշչությունը, քաղաքական քարոշչությունը ամեն կողմից պիտի ապացուցի, որ այլ ընտրանք չկա և նախագահի աթոռը պիտի զբաղացնի այս կամ այն կուսակցության թեկնածուն։ Բայց մի շատ կարևոր նյուանս կա, որ կցանկանամ այս ընտրությունների ունիկալությունը նշել և դրա նախադեպությունը կիսել ձեզ հետ։ Եթե հաղթեն հանրապետականները, բարեկամները, այս ընտրություններում, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգների իր պատմության ընթացքում առաջին անգամ կունենա նախագահ, որը վերընտրվել է մեկ նախագահական շրջան բաց թողնելուց հետո։ Իսկ եթե ընտրվեն դեմոկրատները, ապա Ամերիկայի պատմության ընթացքում առաջին անգամ ԱՄՆ նախագահ կդառնա կինը, այն է Կամալա Հարիս։ Այսինքն, որևէ իրավիճակ չի եղել, որը նման լինի այս իրավիճակին, և մեծ ինտրիգ է, թե ով է վերադառնալու օվալաձև աշխատասենյակ։ Եվ ուրեմն, ինչպես աշխարհաքաղաքական իմաստով, այնպես էլ ներքաղաքական իմաստով, այս ընտրությունները շատ տարբերվում են մյուս բոլոր նախագահական ընտրություններից։ Իսկ ինչ կլինի, եթե երկու թեկնածուներն էլ ստանան հավասար թվով ձայներ, սա էլ մի սցենար, որը դիտարկել պետք է, ու որևէ համազգային քվեարկություն չօգնի ընտրել կոնկրետ նախագահի։ Սրա համար ևս, իդեպ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կա լուծում, եթե ոչ մի թեկնածու չի ստանում ընտրիչների ձայների մեծամասնությունը, ապա նախագահին ընտրում է ներկայացուցիչների պալատը։ իդեպ, պատմության մեջ սա տեղի ունեցել միայն մեկ անգամ 1824 թվականին, երբ 4 թեկնածուներ բաժանել էին ընտրիչների ձայները 4 մասի և ոչ մեկը չէր ստացել մեծամասնություն։ Հաշվի առնելով հանրապետական և դեմոկրատական կուսակցությունների ներկայիս գերիշխանությունը, նման իրավիճակի կրկնությունը խիստ անհավանական է, հետևաբար դժվար թե այս իրավիճակին հանգենք, սակայն համակարգը պատրաստ է նաև այլ արտակարգ իրավիճակների, ու հա, մինչև ամփոփումը։ Թվում է, թե այս երկրում ուրիշ կուսակցություն չկա, խոսքը Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին է, ու բացառապես այս հանրապետականներն ու դեմոկրատներն են, որ գնում են նախագահ ընտրելու, իրականում այդպես չէ։ ԱՄՆ-ում կան տասնյակ կուսակցություններ, սակայն ավանդաբար տասնամյակներ շարունակ հենց այս թևերն են եղել ամենաակտիվը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու ձևավորել են քաղաքական այնպիսի դաշտ, որ մանր կուսակցություններն ուղղակի ունակ չեն պայքարել դեմոկրատների ու հանրապետականների հետ, ու սա վերածվել է, այսպես ասենք, ավանդույթի։ Վաղը դուք էլ կարող եք մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բացել սեփական կուսակցություն ու մասնակցել ընտրություններին,
Այլ հարց է, արդյոք կունենաք բավարար ռեսուրսներ պայքարելու մաստադոնտներ, տիտաններ դեմոկրատների ու հանրապետականների դեմ, թեպետ եթե հայերը կուսակցություն ձևավորել սիրում են, գուցե հաջող են։ Մարդկանց համար այս երկուսն արդեն Ամերիկայում սովորական են դարձել ու դրանք դարձել են մենաշնորային կուսակցություններ շահառելի ռեսուրսներով ու էլեկտորատով իրենց գերասենյակներով, բիզնեսներով և այլն։ Բայց եթե վաղը հայտնվեն կանաչներն ու այնքան հզոր դառնան, որ կարողանան թեկնածու առաջադրել ու հաղթել, իրավիճակը Ամերիկայում կփոփոխվի։ Հիմա գանք վերջնական ամփոփմանը։ Ամերիկյան նախագահական ընտրությունները միայն քաղաքական գործընթաց չէ, դա մի հսկայական ներկայացում է, որը միավորում է քաղաքականությունը, հանրային կապերը, մեդիան, ժողովրդավարական ավանդույթները և այլն և այլն։ Չնայած համակարգի բոլոր թերություններին, այն շարունակում է մնալ աշխարհի ամենակայուն ժողովրդավարական մեխանիզմներից մեկը։ 2024 թվականի ընտրությունները կարող են դառնալ պատմական, հաշվի առնելով բազմաթիվ նյուանսներ, այդ թվում ներկայիս քաղաքական աշխարհակաղաքական լարվածությունը և երկրի առջև ծառացած մարտահրավերները, երկրորդ բևեռի ձևավորումը։ Արդյոք կրկին կտեսնենք իրավիճակ, երբ ժողովրդական քվեարկության հաղթողը կպարտվի ընտրիչների քոլեջում կամ ինստիտուտում, թե այս անգամ երկու ցուցանիշները կհամընկնեն։ Պատասխանը կստանանք նոյեմբերի 5-ին, այն է վաղը, Ամերիկայի ժամանակով, այս ժողովրդավարական մեծ շոու ծրագրի արդյունքներով։ Իսկ դուք սեղմ եք ավանելու կոճակը, եթե իրոք ավանեցիք իհարկե նյութը, ու եթե կարող եք կիսվել թողարկումը նաև ձեր այն ընկերների հետ, ովքեր երբեք չեն հասկացել, թե Ամերիկայում ինչպես են նախագահ ընտրում, վստահ եմ, որ շատերին կհետաքրքրի։ Մենք էլ համահայկական լրատվական գործակալության շրջանակներում շարունակում ենք ակտիվորեն ամենօրյա ռեժիմով աշխատել, որպեսզի ձեզ ներկայացնենք ոչ միայն իրադարձային նյութեր, այլև բացենք փակագծեր, որոնք մինչ այդ ձեզ համար անհայտ են եղել։ Մեր բոլոր աջակիցներին ու մասնավորապես մեկենասին անսահման շնորհակալ եմ։ Դուք հզորացնում եք մեզ, մենք ձևավորում ենք համահայկական լրատվական գործակալությունը 10 լեզվով աշխարհին հասցնելու Հայաստանի ազգային ու պետական բացառիկ շահերը։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, իմաստություն բոլորիս։